Andrani! Andrani! Cosa vuoi? E dove? Ci vediamo in civilizzazione. Là o morti che ne devo? Morti che ne devo, spesso. E va es urgenat sin zen chen hanum. Mine shat lavner ashuk su ser karoges mine karagres. Meng me dunche. Sayat novu parteze chenk mtsnu. Աչկարես տաշում սիմոն, դու ես շինում, թե ճարտարապետը։ Ինքը, ինքը ճարտարապետ, ինքը շինում։ Դու ել ես մտե ճարտարապետի խումբա։ Այ, իմ օգնականն է, եկել է ինձ օգնի։ Լավ է, լավ է, լավ է, լավ է, լավ է, Eh, kanganate. Yes, so hanetsin getni takits. Ha? Du ev chartarapete. Ճիշտ է, ես ու chartarapete. Chartarapete tora thalisher gnatsel. Eh. Du hanetsin getni takits, du. Ya ashkhatek, ashkhatek. Հինգ կարքով, ինչի համարյանին? Համեցեք, ես չգիտեմ ինչի համարյանին, համեցեք պարոնակ. Ես կհիշեցնեմ ինչի համարյանին, հինգ եղեցիկ կարքով. Անտոն? Աբել. Համեցեք, հինգ կարքը մնաց հնում, Անտոն. Ընդամենը երեք էր. 20 տարի առաջ. Չեմ, իսկ պապան դրբիծուկ է, դեր նոր միայն բիծուկ, և չի ուզում նրդել, հին կարքով, ինչի համարյանին անի, մեր գեղեցկությունը, մեզ ծույս տալու համար է։ Աբել, Աբել, Անտոն, Աբել, Իսկ պապան չի ուզում մերնել, հիմա էր չինական անմահության խոտի անունն է լսել, ժեշին ու տելու է ու չոքի հայ արվեստի բկի։ Կապոցնի չէ ավ, հա, մետեր բուրգիտ մարդիկ է եկեր, վերցու, եվ շտապ թողվիր, վերցու, Մարյան, ոնց ես, Մարյան? Շնորակալություն. Սիմոնը կեզ էչ միածին տարավ, Մարյան? Շնորակալություն. Չէ, տարավ, թե չտարավ. Մի խոսքով, թոշակի հարցկա, խոստացան, որ ամեն ինչ կլինի, կոգորդիս հասալ, բայց ես գող եմ. Ինչի չտարավ, Մարյան? Մարյան չէ, շովերը. Հետաք սկիր է, իսկ ես շարունակ Մարյամ եմ կարծել, Մարյամ եմ հիշել։ Անընդհատ Մարյամ ես մտածել, Մարյամ ես հիշել։ Երեխայի փորացավ էր նանցա։ Շնորակալություն, արդեն 15 տարեկան է։ 15 Մարյամ։
Վայ, վայ տնաշե։ Ես քան ժամանակ, ես 15 տարվա մեջ դու չունեցար ուրախ մի օր, կամ տխուրով, ատամի ցավ, խելագարվելու ցանկություն։ Ունեցա 15 խելագարության օր։ Ազգագրականը լուր էր ուղարկել, թե մեծ կամուրջը վերակառուցելու համար ինձ տրամադրում է 5000 ռուբլի փող։ Հետո պատասխանեցին, թե 5000 չէ, այլ 500, որը հազիվ թե վերակառուցի կամուրջը, ուստի հարկ չեն համարում ուղարկել, այլ ուղարկում են 5 ռուբլու թուղթ։ Շնորհակալ ենք։ Это я помнится, предложил купить свечи. Что хорошо, то хорошо. Варю. Варю. Хорош. Тут, понимаете, надо, бывает трудный, тяжелый танер, почти черные дни. А сегодня день ясный, прекрасный, красивый. А бывают тяжелые, почти черные дни. Не хочется жить. А Марх... Понимаете, Марх, и Тантель Мархин, он цена цуме. Понимаете, будьте великодушны, как умела быть Настасья Филипповна по роману «Идиот Федора Достоевского». Ай, Тантель Мархин, он цена цуме Мархин. В общем, нужно все. Ко цома тартмерес и паиш манихи хатки чап. В общем, нужно Тантер Мархин. Он цена сме. Вы понимаете, он по ночам работает, а Тантер Мархин вон цели. В общем, все. Александр, да. Гембет? Нет. Гембет – купол. Гембет – купол? Да. А тамбук? Ну, тамбук... Тамбук? Есть тамбук. Гембет – купол? Да. Тамбук – есть тамбук. А вот дугол еще? Где? Ну, где? Где дугол? Ехпору гетеле. Ехпайру, ехпору гетеле. Ехпайр знаю, ехпайр брат. А вот дгол исчез. Александр, дорогой мой, а можно потрогать? Мне очень хочется. Сейчас, минуточку. Асуме дипчел кареле. Асуме узумем дзерктал. Тур тохнай. Тур. А что там внутри? А суме меч нинче. Датарке. Пустой. Ерки, тох трамадрюцюннеле барцрана. Дрян трамадрюцян нинче ярелес. Արև լույս աշխարհում։
Վարպետը աշխատում է։ Վարպետը երկաթե մուրճով և պողպտե պորիչով աշխատում է։ Հայ Վարպետը պողպտե պորիչով կանդակում է։ Կանդակել բարը, չի ծակում կանդել բարից։ Դուք շվեդովն եք։ Այո։ Այս խաչկարը պատիվ կունենա լինելու կայսերական տանգարանիս մշտական անդամ։ Ճիշտ հետեցյուն է։ Այս խաչկարը պատիվ կունենա լինելու կայսերական տանգարանիս սրահներից մեկում։ Խաչկարը կայսերական։ Ուրեմն համաձայն եք։ Մենք շնորհակալ ենք այն բանի համար, որ դուք այդպես լավ խոսում եք հայերեն։ Չի կարելի ասել այդպես, պիտի ասել այսպես, այդպես, այնպես։ Մի քիչ դժվար է։ Դժվար չէ, դժվար չէ։ Գեղեցկուի։ Դայ մորդի, խաչքարելի։ Գեղեցկուին որն է, խաչքարելի, ինչ է որի։ Մեր գեղեցկուի արվեստասեր ասարգության աչկիրի արջև, ասարգությունը նայում ասում է, այ չնչին ժողովուրդը, մշակուտային ժողովուրդը, վայրենի չէ։ Ձեզ պախարոնեն մոյ պակոյնի դետ, անմայշ, տակ շտո խաչկար նեբեզիմյան, անտել չի։ Անանուն չէ։ Ես մի մտավորական հայու չապ գիտեմ այրեն խոսել։ Խաչկարը 13-րդ դարուգործ, այնպես որ դուք ինձ մի փորձեք խապել իմ ռուսաց լեզվով։ Դայ որդի, ախր ես հայերեն լեզվով ոնց կես խապել։ Ասում, խաչկարը անտեր չի, չի կարել է այստեղից տանել։ Չի ոսկանում, այս վայրենի ավերակներից խաչկարն ինչու չի կարելի տանել։ Այ որդի, կոմ միշտ էսպես վայրենի ավերակ չենք մնալու։ Բայց անկյունն արդեն կոտրել եք։ Մի եխալի է, միան կկել ենք։ Ամեն այդպես տեսնենք, թե ովքեր է եկել։ Դուք ովքեր եք։ Это значит, входите։ Ничего подобного. Это значит, кто вы такие. Ого. И что же мы должны на это ответить? Одну минуточку. Чартерапевт. Աբել արծատպելանի աշխատանքը կնող նայող նախնական հանձնաժողովի անդամներ։ Բացեք, բացեք, խեր խաբարի ենք եկել, հա։ Դուք ինչպես անցաք կիրջը, դուք ուր եք եկել, ապագայի մեջ ինչ է լինելու անին և հայոց անցյալի ճարտարապետություն, և հայոց անցյալի ճարտարապետությունը։ Հիմա, այդ դուք ինչպես անցաք կիրջը։ Միրոպեմ։ Հնարավոր թյուրիմատություններից խուսափելու համար հենց սկզբից ասում եմ։ Ես համաձայն եմ Աբել Արծատպալյանին նշանակել թոշակ։ Ես համաձայն եմ թոշակ նշանակել ռուսական կայսրության սահմաններում աշխատող, չաշխատող յուրաքանչյուր մարդու։ Ես համաձայն եմ թոշակ նշանակել ամբողջ աշխարհի բոլոր մարդկանց։ Այնպես որ իմ պատասխանները չեն խնգարելու, որպեսզի ես արձանագրությունը ստորագրեմ։ Բարձրագույն քուրմը համաձայն։ Ուրեմն այսպես, Կիսակայանում գնացքից իջանք, մտանք Ախուրյան գետի կիրջ, կիրջը անցանք Սիմոնի բերած տախտակի վրայով, ոտքներս էլ թրջվեց, եկել ենք Հայ Բագրատունների իշխանական տոհմի բերդակաղականի, որը եղել է մեր թվագրության 10-րդ դարում, այսինքն մեզանից 1000 տարի առաջ, այսինքն հիմա չկա և բնականաբար, չի էլ լինելու նաև ապագայում, որտև 3 կարուցել են 3-վա համար, և խնդրում եմ ձեզ մի տեղափոխեք 3-վա օրը վաղվա մեջ, զուր մի չարչարեք, ոչ ձեզ, ոչ էլ մեզ։ Իվ շո։ Լրիվ։
Все. Բայց դա ռեալիզմ է։ Ապագայի մարդիկ խոտակերներ չեն։ Իրենց քաղաքներ իրենք կառուցեն իրենց ուզած տեղերում եւ իրենց ուզած ձևերով։ Դե հիմա ինչ է պատասխանում բարձրագույն քուրմը։ Համեցիր։ Քո պատասխաններից բարձրագույն քուրմի սիրտը խառնեց։ Վարյա։ Իսկ դուք, մադամ։ Այո։ Ձեր աշտակային տեսքով ինչ գարշելի պատասխան եք տալիս։ Միևնույն է, մեզ դուր է գալու։ Համեցեք։ Համեցեք։ Նիկոլայ Վասիլիչ, ներս եկեք, դուք պարտավոր չեք պատասխանել, մանավանդ ճիշտ պատասխանել, ներս եկեք. Նիկոլայ Շվեդովը մտածում է, մտածելու ժամանակ տվեք Շվեդովին. Կրկնեմ հարցերը. Կրկնեմ հարցերը. Այ դուք ինչպես անցաք, կիրճը, գետը, ձորը, անդուդը, անջրպետը. Կիրճը, ձորը, գետը. Да? А дальше не понял. Ду, а если ты лоцишь, покрик тогда. Я со старым замел. Ремонт я синчем патасханел у нерси арсмунки. Чикита, не цевелю тара чать пес харцу патасханов в нерс мотел. А тинчен патасханел чем ману. И мау вас и смотну мэн. Признаться откровенно, я старый болтун. Я всю дорогу проразговаривал и даже не заметил, как мы прошли ущелье. Вы, стало быть, не увидели там на дне обломки великолепного моста. О, какая жалость, а? Я и не заметил их, потому что беспрерывно болтал. Мне все время хотелось говорить из какого-то воодушевления. Воодушевление от того, что я на родине своих предков. Ведь наш род аргутинских вышел из-за них чуть ли не 5 веков назад. И все-таки нехорошо получилось. Неловко. Так же ловко, как и в академии. Ես պատրաստ եմ պատասխանել ձեր յուրականչուր և բոլոր հարցերին։ Շվեդով Նիկոլայ Վասիլիչ, դուք ինչպես անցաք Կիրճը։ Կիրճը ես անցա Անի քաղաքի մեծ կամուրջով։ Անի քաղաքի մեծ կամուրջը քանդված է։ Կամուրջը ռուսաց բարեշնոր Նիկոլայ Ալեքսանդրովիչ Կայսերն ծայս դրամով վերաշինել էր ճարտարապետ Աբել Արծաթպալյանը։ Ձեզ հուշում են։ Ես մի մտավորական այուչապ գիտեմ այրեն խոսել, ինձ ոչ ոք չի հուշում։ Դուք գիտեք, թե ուր եք եկել։ Մենք եկել ենք ճարտարապետության Մեկկա։ Դա աֆորիզմ է։ Կարճ է, բայց աֆորիզմ չէ։ Մենք շատ լավ գիտենք, թե ուր ենք եկել։ Մենք եկել ենք ճարտարապետության Մեկկա։ Դուք չափազանցնում եք։ Չափազանցնել ես կարող եմ, որովհետև Անին ինձ չափազանցնելու հնարավորություն տալիս է։ Ուրեմն ինչ է լինելու Անին ապագայի մեջ։ Անին լինելու է Ռուս Հայաստանի և Տաճկա Հայաստանի մշակութային ինքնավար կյանքի կենտրոն։ Զաղրում եք։ Կարծում եմ այդ դուք եք այդպես մտածում։ Ուրեմն մենք հիմարներ ենք։ Ա, ոչ, իհարկե, դուք հիմար չեք, բայց դժվար, անելանելի, խելագարեցնող պայմաններում մարդկանց մեծ մասը գժվում, հիմարանում, գժանում է։ Ռուսաստանի և Թուրքիայի միջև Անին լինելու է մեծ Հայաստանի մայրաքաղաքը։ Անին լինելու է ռուսաց բարեշնոր կայսերով անավորությամբ միասնական Հայաստանի կենտրոնը։ Ռուսաց բարեշնոր կայսրը, կստեղծի միասնական Հայաստան։ Ձեր վանահայրը կարծում է կստեղծի։ Ձեր կաթողիկոսը կարծում է կստեղծի։ Ձեր Հովհաննես Թումանյանը կարծում է կստեղծի։ Դուք բոլորդ կարծում եք կստեղծի։ Բայց ես ձեզ ասում եմ, չի ստեղծի ձեզ համար տիրակալը կուլտուր ազգային միասնություն, որովհետև տիրակալը նախընտրում է քաղաքավար Երևանի համար։ Այլև խեղդվելուց խուսափելու նպատակով ծամել և կուլ տալ մաս առ մաս, փոքր առ փոքր,
Տիրակալը դես համար մեծ միասնական Հայաստան չի ստեղծի։ Միասնական մեծ Հայաստանն ինչքան էլ մեծ լիներ, դարձյալ փոքր կլիներ մեծ Ռուսաստանի մոտ, այնպես որ կարիք չկար վախնալու մեծ Հայաստանի մեծությունից։ Չի ասվի, չի ասվի, չի ասվի։ Բանակ մենք չենք ուզում, դիվանագիտության իրավունք չենք ուզում, մենք ուզում ենք ճարտարապետների, նկարիչների, երաժիշտների և բանաստեղծների ինքնավարություն։ Բանաստեղծները ծնում են բանակներ գլուխմի ցավեցրու։ Ուրեմն դուք ինչու համար եք եկել։ Ռուսապատակ մարդը ռուսական կայսրության տարածությունները պորպրում է։ Եկել ենք տեսնելու, թե ինչու է պորպրում և ինչի կարիք է զգում։ Հայրենիքի։ Մեծապետը ես չեմ, հայրենիքի ձեր խնդրագրով դիմեք միապետին և սպասեք ձեր խնդրագրի պատասխանին։ Լսում եմ։ Բայց ապագայի մեջ ինչ է լինելու Անին և հայոց անցյալի ճարտարապետությունը։ Անին լինելու է ճարտարապետության ռուսաց կայսերական ճեմարանում սովորողների ամառային հիմնական սովորողների արոտավայր։ Ես պնդրում եմ բազաբարի այրենը։ Չկա, ներս գնացեք։ Ամառային հիմնական ուխտատեղի։ Տեր աստված։ Մարիամ, ներս արի, արի։ Ներս եկեք, Նիկոլայ, ներս եկեք, համեցեք։ Ալեքսանդր, սկսում ենք, դուք ինչպես անցաք կիրճը։ Կիրճը ես անցա Անի քաղաքի միաթրիչկ մեծ կամրջով։ Անի քաղաքի մեծ կամրջի թրիչկը բեկված է, Ալեքսանդր։ Ապա մի նայիր, Սիբիրն այդտեղից երևում է։ Սիբիրը չի երևում, բայց այս Արագած բարի լեռը երևում է։ Ասենք թե 5 թվականի հեղափոխությունը հաղթել է, երկիրը կառավարվում է սոցիալ-դեմոկրատների գաղափարներով, ժողովրդի ուժերով կամուրջը վերակառուցել եմ ես, կիրճը ես անցա իմ վերակառուցած կամրջով։ Իսկ ինչու դու անցար կիրճը։ Եկա հարցնելու Անեցի հին վարպետներին, թե նրանք այդ ինչպես էին անում, որ նրանց կառուցած վանքերում Սուտ Աստվածը դառնում էր ճշմարիտ Աստված, իսկ իմ շենքերում կարգին մարդը երբեք չի դառնում շատ լավ մարդ։ Լսեք, դուք ինքներդ անհասկացող եք, թե… Ոչ, անհասկացող չեմ, և դրա շնորհիվ էլ հիշեցի, որ կա հին վարպետների բարձրացրած Անի, ուր քարը քարին մնում է արդեն 1000 տարի։ Պարոն Տեր Սարգսյան։ Այո։ Իսկ եթե հիմա քարչել ցեմենտ և մետա։ Ճիշտն ասած, ես չեմ ցանկանում, որ լինեն ցեմենտ և մետա։ Դե գիտեք ինչ, ձեր ցանկությամբ չէ, ցեմենտը, մետաղը կան և պարկասովր կան, 20-րդ դար ենք մտել։ Այսինքն դու զվարթնոցի չեղած բարձրության առաջ զարմացած կանգնի, մարդիկ հիմա 50 հարկանի շենքեր են կանգնեցնում։ Դա անբարոյականություն է, պարոն Բահաթրյան։ Իսկ գուցե մտքի ազատագրում։ Դե իհարկե, գողությունն էլ, լրբությունն էլ, սպանությունն էլ, մտքի, խղճի, ձեռքի ազատագրում են, իհարկե։ Քեզ չի թվում, սիրելիս, որ հիմա այս վարկյանից դու զբաղված ես մտքի սպանությամբ։ Պարոն Բահաթրյան, ես քո այդ ազատ մտքին խնդրում եմ, շատ եմ խնդրում, վաղվա օրը գլուխը դնելու տեղի մասին լավ մտածես։ Ну, слава богу, армянский язык еще звучит, и, надо сказать, звучит прекрасно. Парон Тер Сарксян. А я его сумем. Дудер Честенкель? Вот.
միչև չծնկես, ներս չես գա։ Իսկ եթե ներս եկա, քեզ դուրս եմ հանելու։ Ուրեմն ներս չես գա։ Շարունակությունը։ Ապագայի մեջ ուրեմն ինչ է լինելու անին և հայ անցյալի ճարտարապետությունը։ Այսպես ուրեմն։ Անին, անին չի մահացել, անին մերցվել է, այո, ամենամեծ խնամքով վերակառուցված անին ապագայի մեջ ապրում է իր բնական երկար մահ կամ անմահությունը, դա կլինի ժամանակի և անիի խաղաղ վեճ և իրենք կլուծեն իրենց խնդիրը, դա չի լինի Տաճկաստանի և անիի վեճ։ Արդար լինելու համար ասենք, որ քանդել են, թե քանդվելը, խոսքով բոլոր մահերն էլ իվերջո բնական են և բոլոր պատահականություններն էլ իվերջո օրինաչափ։ Հայո, սիրելիս, հայո, դու էլ լուսին ես, վերևից նայում ես, կոտակ բոլոր մահերն էլ բնական են, որովհետև ինքդ անմահ ես, վիրավորը ես եմ, լուսնիտակ ես եմ քարշ գալիս ջուր գտնելու, ինձ համար բոլոր օրինաչափությունները պատահականություն են, և իմ մահը ինձ համար պետք է ասեմ սիրելիս, որ աշխարհի ամենամեծ անարդարությունն է։ Մի հարցնող լինի, ով ես դու, ով ես դու, ինչ է քո մարմինը, իրենից ինչ է ներկայացում քո խղճուկ մարմնի միջի քո խեղճ կամքը։ Ես նա եմ, ով իր հայրենիքի հանդեպ ուզում է իր խիղճը գոնե մաքուր պահել։ Իսկ ուր է քո հայրենիքը, ուր է քո հայրենիքը, ուր է, ցույց տուր ինձ քո հայրենիքը, որ ես եմ կարողանամ իմ խիղճը նրա առաջ մաքուր պահել։ Պիտի ստեղծվի, պիտի ստեղծվի, պիտի ստեղծվի ապակին անցնելու հուր այնքան ճանճը սատկել։ Իմ խիղճը ամենայն դեպս իմ առջև մաքուր կլինի։ Դե գիտես ինչ, իմ խիղճն էլ ինչ չի տանջում, ախր դու քո քթից ու քո չեղած ազգից բացի ուրիշ ոչինչ չես տեսնում։ Որպեսի կարողանամ տեսնել այս մեծ աշխարհի մարդկության, այս մեծ հայրենիքի գեղեցկությունը, հարկավոր է, որ նախ իմ տունը, իմ հայրենիքն ունենամ։ Այո, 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 և հազար անգամ այո, որովհետև իմ դժբախտության մեջ թույն ու թարախ է դառնում ինձ համար ուրիշների երջանկությունը։ Ես շինարար եմ, իմ գործը ճարտարապետությունն է, ես վատ ճարտարապետ չեմ, իսկ իմ հայրենիքը Ռուսաստանն է, նրա առաջ իմ խիղճը մաքուր է։ Պարոն Բաղդարյան, քեզ նման այնքան կայսր Վասիլներ, Լորիս Մելիքովներ ու Պարույր Հայկազներ են եղել։ Я таких разговоров не понимаю. Я тоже. Насказали из Руйце. Тер Саркисянца тарапуна айденики тулучам. Менг Меранзов Андерц айт комплексиц азат ենք, աստված չի տար։ Слава Богу. Իսկ այստեղ լավ բաներ շատ կան, արժանի մանրակրկիտ ու շադրության, որոր բաներ գուցետ է մտնեն իմ անձնական ավակացուն։ Ներս տովեք այդ ստահակին։ Համեցիր։ Միա։ Ընդրեմ։ Դու քո մասին մտածի, քո, այդ քանի անգամ ես ծնվելու։ Ես մի անգամ, դու մի անգամ, իսկ քո իմ ժառանգորդները քեզնից ու ինձից հետո ծնվելու են հազար անգամ, նրանց մասին մտածիր։ Հայր Սուրբ, մի րոպե, ընտանեկան խորհուրդ եմ հարցնում, օրը գնում է, մեր գործ նարա, ներսում քեզ չեն սպասում, հետո է ներս կմտնես։ Աճուրդ եք ուզում։ Ոչ մի աճուրդ։
մենք քարի ենք եկել։ Եկել են ճարտարապետին տանել։ Ճարտարապետ նեքուց գնալու է։ Նեքուց դու մեռնելու ես։ Սիմոնն է կանգնելու խաչքարի կողքին, թե սրապահակը ես եմ։ Եկուց, ես չեմ մեռնելու, ես անմահ եմ։ Բոլորս էլ ասում ենք, անմահ ենք, անմահ, բայց մեռնում ենք։ Հայսուր, Ագնոսներդ բերեմ բարկությունդ գրկիցը տարտահ։ Չգիտեմ, Հայսուր, մի քարի մասին ինչ ենք անելու, ես եմ լծել, սել եմ բերել։ Դու ես ես բերել անի, սել ես բերել։ Քարի համար եմ բերել։ Լավ ես արել։ Չի լինի։ Ոստի քինը վաշի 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 Հայսուր, ես վատ մարդ չեմ, է մենակ դուք ինձ վատ մարդ եք դարձնում, եթե չկա մի փոթ հացս հետ դու։ Դու լավ գիտես, որ մենք ու մի փոթ հացը վաղուց կերել ենք, չկա հացս կերես, ինչ որ կա են դու, հաճը չի լինի։ Լսիր, դու երկնքից ընկած սուրբ չես, է, Հայսուր, յուղացի մարդ ես, մի բան մտածի, ինչ որ կլի են դու։ Խոտ հարկեք ուզում։ Խոտ հարկեմ ուզում, Հայսուր, բանի ու եմ բանի արանքը, հինք սել ես խոտի դեղ, կարուզ դարպասների մոտ։ Հայ սուրպ, ախր անասունի տիրոջն են հայհոյում, ով է ձեր տերը, որ ես հայհոյեմ, է, դուք ընչի եք ստեղ, ես ընչի եմ ստեղ, ինչ գործ ունենք մենք անիի հետ, ով է ձեր տերը, պատենց անտեր ժողովրդ կլնի, որ դուք ենք, ես եմ ձեր տերը, անհավատ, անհույս, չնչավատ, որ ոչ իրեն է հավատում, ոչ ուրիշի, բայդ տեսակ ժողովուրդ կլնի, ով եք եղել դուք, և ով եք, թե ոչ ինչ էլ չեք եղել, միշտ եսպես Իջևանի աղախնի պես սրան հայ մեղզած է։ Այդ տղավ ոտքերի տակ Բագրատունի է թաղված, չկվիր այդ տեղից։ Եթե դարպասների հողը վանքի արանքը աչուրդի մեջ կթեցիր, Հայսուր, ես խաչքարն եմ ուզելու։ Գնուխը տար ու խպի դեզի, գնուխը տար ու խպի դեզի։ Ես երկրում քար չկատիր, Հայս, գնուխը դի չես դեզի խպում։ Հեք աչուր, ժողովուրդ ենք, հավաքվել ենք, եկեք միատ երկենք, ուրախանանք, մի գեղեցիկ գեղեցկանանք, դարանեն իրիմ դամադար իրի երամ, դու չտեսար Հատիչը։ Չեմ տեսել, Հայրիկ, օրինակ զարմանալի է, չէ, այսօր բոլորը Վասին թագավորի մասին են խոսում։ Այո, ինչ Վասին։ Բյուզանդացիների Վասիլ թագավորը հայ եղել, Հայաստանում թագավոր չի դարձել, գնացել է Բյուզանդիա թագավոր է դարձել։ Այո, նանցեր Հատիչը է սուր դրեցի այմատեն Հատիչը, ուր են դրեն Հատիչը։ Չեմ տեսել, Հայրիկ, անընդհատ նստած թուր էի մաքշում, մաքշում ու հիշում էի, որ Վասիլը հայ եղել, մեկ էլ իրենք եկան ու իրենք էլ հիշեցին։ Հայ եղել, չէ՞ մի, պապ եղել։ Իրենք էլ ասացին, որ հայ է եղել։ Այ ոթի, Ռուսաստանում ես էլ թագավոր կդառնայի,
Կարևոր է այն է, որ այստեղ կարողանամ Սիմոն մնալ, թե չէ Ռուսաստանում ես էլ Վասիլ կդառնայի։ Այ տղա ջան, դու ասա, թագ լինի, թե չէ ով ասես կդանի գլխին թագավոր կդառնա։ Այն հատիչ ինչ, ինչ եղավ է հատիչը, անտեր այն դրեցի ես է հատիչը։ Անի ենք եկել, հոթիտ լիզիտ ու Մոսկվայի չենք եկել, որ բերանները զբաց մեզ նայենք։ Մեր անին էլի խոտ հարք է, ճարտարապետն ու կաթողիկոս արանը որտեղ էին, որ անին խոտ հարք է։ Անին խոտ հարք չէ։ Եթե խոտ հարք է, այդ ոնց չէ խոտ հարք, հեն հայցում։ Դե ժողովուրդ է, դե գերեք, հավախներ են, դե մի ուրախությունի, դե գիտ, հայ ոնց է դել, պարավոնի, դավայ Աշուղ ծուսեր, միք ես ծույս դուր, մի լավ երկասը, որ տեր հայրը պարավորդի։ Եսպես իմ ես մութ երկրից ականջ եմ դնում ու լավն եք, շատ եք լավը։ Այդտեղ մեկը թուր է սրում, թուր է դով է սրում, թող սրի։ Քաղկցիներից մի ջահել ձեն ասում է, որ կամուրջը ինքը շինելու է, թող շինի, խոթարքն էլ ընտեղ է ծաղկել, չգիտեմ դուք առնում եք, թե չէ, բուրմունքը գալիս է, մարդու սիրտը ուղցրում, ջահել, զրնգուն, գեղեցիկ, լավը, բայց հենց ուզում եմ երկել, կոկորցս մեկը բռնում է, Ինչու եք այդքան վատը, կոկորդս ինչու եք բռնում? Լավն եք, լավը, դու բանիդ կաց, երկիր! Չինաստանից մինչև Եվրոպա թուրքը երկում է, ու թուրքի կինը երկում է, ինձ համարով է երկում, որ ես էլ երկեմ. Աշուղ, Քուչակից մինչև Աշուղ, Ջիվանին քեզ համար երկում եք, դու էլ երկիր! Ես քո Տիգրան թագավորի Հերնանից եմ, ինչ գործուն ես Հռոմի հետ ոտես մեկնում? Հրես Կովկասը, ազատ տեղեր, քարքին տեղեր, բեր, խարնիր, ազգտ քաջացրու, սիրունացրու, ինչ կործուն ես հրոմ գնում ընգնում ես հրոմի թուջի տակ։ Ախավ, բախար, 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 զրնգալ ես ծիծաղում է, Անդրանիկ տղա, պապի վրա դու էլ ես ծիծաղում, չէ զրնգալ ես, պապը մերնի ձեր ծիծաղին. Ես ինչի դեն չեք անում, ես ինչ պապանդմունք է, Անդրանիկ! Սա բանի հոտ է առել, տեսնես ինչի հոտ է առել. Ճարտարապետ Աբելը հարկած դու նայում է, բայց ճարտարապետ Բատերյանը անազդեցիկ անդրվում։ Ասում է վատ ես ապրում ճարտարապետ, բայց ենքան էլ վատ չես, հակուստը կարքին է, կոնյակ ունես,
գրամոֆոն էլ ունես, դիսկ տեղի օդն էլ աստված տվել է։ Շողեր, շողեր, Սիմոնին ասա մի հատ ծխախոտ։ Վայ, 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 ինչպես էի մոռացել։ Մոռացաք ես համար ծխախոտ բերել, ախր ասում էի, որ ինչ-որ կարևոր բան եմ մոռացել։ Ոչինչ, թխելիքի նեղություն չեն քաշում, Սիմոնը փաթաթում է։ А я не курю. Вот пробовал, но раньше, чем привыкнуть, я обнаружил, что у меня уже не те годы. А с вами есть цехок чем? Чем цехом? Цехаль дар чай соварили, я тесавал миор вар артен мэце, церуни. Айо. Ну я не так уж стар. Я люблю бывать среди молодежи. Это помогает сохранить свежесть мысли. И я бы сказал, свежесть тела. Да-да, именно тела. И я с превеликим удовольствием предпринял эту поездку на родину моих предков. В обществе столь приятных мне молодых людей. Русерян чем хаскан? Асуме, тишне есть церем, бать сирумем ельтасартнери мечлинен. Да, митка ев тела. Мармина. Мармина, айо. Мармина тарме пармина. Айо. Ինքը ռուս է, չէ, ինքը հայ է, ինքը հին արխուտյաններից, ինքը հանձնաժողովի նախագահ։ Այո, դրանց կեսը էստեղ է թաղված։ Он что, ни слова не понимает по-русски? Հարցնում է, ասում է, ռուսերեն չես հասկանում։ Մարիամ, нет, не понимает. Ռուսերեն չեմ հասկանում, ինքը չգիտի գերմաներեն։ Ինչի դե պետ գերմաներեն։ Ինչի դե պետ։ Չգիտի։ Ինչ գերմաներեն։ Ոս спрашивает, знаете ли вы немецкий? Айо. А что? А что, неужели он сам знает? Да откуда ему, бедному, знать немецкий? И часу. А почему же он спрашивает? А с мы... Марьям! Марьям! Кофе узнать, Марьям. Кофе? Айо. Вочинч, гидех профессора Чигитем им царавичан хамар инц варцы хаткацнум, те шрагаучуне узум, те им ашхатанки димац варц է հատկացնում, թե ինձնից, չգիտեմ, ոչ ինչ չգիտեմ, գիտեք, ես 3000 նկար եմ դրամադրել։ Շտո նկարի սարի։ Ուր է կոյդ չարաբաստիկ նամակը։ Ինչու չարաբաստիկ։ Դե հայրեն այդպիսի մի քանի բարեր կան, որ ես շատ եմ սիրում, ասենք զոաբերություն։ Զոաբերությունը, զոաբերելը, հայկական հասկացությունը։ Դուք Բահադրյանն եք։ Բահադրյանը ես եմ, հա։ Но то, что ты не знаешь русского языка, я думаю, это не беда. И то, что не знаешь немецкого, тоже. Ты знаешь язык, который предки мои потеряли на путях страннической своей жизни, который они не донесли до меня. Ты знаешь язык самого Ноя. Переведи ему. Переведи. Асуме германерени кочи мацутюна? Ինքը թերություն չի համարում, քանի որ գերմաներենը աստվածաշնչի լեզու չէ, ասում է դու գիտես Նոյի լեզուն, իսկ ինքը չգիտի։ Наш прародитель Зармар участвовал… Переведи. Մեծ Հայաստանի պատկեր նկարել եք։ Переведи, здесь пристал ковчег про отца Ноя. Переведи, пожалуйста, переведи. Ասում է, մեր Զարմայր նապետը զովել է տրոյայի պարիսպների վրա, ճիշտ է, ոչ հանուն Հայաստանի ազատության, բայց…
Արգության, ասել եթե մեր տոհմի աղջիկ։ Դա, я Արմինյու նգարժուսի աչեմ։ Ну, понимает, понимает, успокойся. Մեծ հայքի պատկեր նկարել եք, բայց սահմանները չեք նշանակել։ Ինչու? Հասկանալի է, հասկանալի է, Սաման Քաջած Զենք Յուրյանց։ Ну, он понимает, понимает, успокойся, успокойся. Петрос Метиусерин Стел, Барцену это инч, Барцера Асакай. Айо, барер, барер, барер. Господь даровал нам щедрый своей десницы. Асуме Европаюм, а я стану изур чен намарум кагака картучан, арача мартик, асякан хаари меч. Арача мартик, ягав? Арача мартик, че, чегав? Ջայկիր, Ջայկիր, Ջա, Փարոս։ Ինչքան շատ են հայերենում լավ բառերը։ Դա ես չեմ գրդիցը։ Ասում է, ահա թե ինչու եմ հպա։ Այո, հասկանում եմ։ Դե ի յագարժոչ։ Հասկանում եմ, այո։ Սաշա, можно тебя на минуточку? Գներեք։ Ինչ է գրել պրոֆեսորը։ Ձեզ գովում եւ շնորհակալություն է հայտնում, բայց մի երկու բառ կա, լավ չեմ հասկանում, ուզում եմ Սաշայի հետ բարձեմ, ձեզ կթարգմանեմ։ Մի վարկեն հիմա։ Варя, ну ты все равно можешь говорить, что хочешь, он ничего не понимает по-русски. Трудно, он смотрит. Ну так ведь все равно он по-русски не понимает, хоть ругай его. Так это же настоящий грабеж, ты только послушай. Да рано или поздно ему переведут. В чем там дело? Приехал сюда, жил, имени не называй, забрал у этого чертежи, рисунки. Договорился, что книгу будет печатать в авторстве с ним, имени не называй. Ну да, да. Что деньги поделят поровну. А теперь сообщает, что, мол, поскольку этому не достает высшего специального образования, он счел более удобным поместить его имя в примечание к странице 125. А этот бедняжка думает, что речь о 125 тысячах. Грабеж, конечно, но этому все равно не догадаться. За предоставленный в его распоряжении сырой материал... Нет, ты только подумай. Именно так и написано. За сырой материал он платит этому 500 крон. Причем за 350 из них же посылает ему один экземпляр этой самой книги. Думаю, говорит, что вам доставит удовольствие собственными глазами увидеть книгу, которой я посвятил 3 года. Еще 100 крон ушло на почтовые расходы. Так что этому причитается теперь 50 крон. Сколько это 50 крон, а, Саша? Да... Он смотрит на меня, Саша, отвлеки его чем-нибудь. За 50 крон можно покататься в трамвае и полюбоваться в окно на Вену. В лучшем случае. Не смотри на него, ну как же мне перевести это письмо, не понимаю. Варя, а есть там хоть какие-нибудь изъявления благодарности? Ну хотя бы 2-3 слова красивой лжи. Да-да, вот. Пишет, что книга уже предстала на суд культурного мира, что он, то есть этот, наверное, и... не помышлял о такой возможности, поскольку сам специального образования не имеет, языков никаких не знает, без языки, на своем же языке ничего издать не смог бы. Надо же. Так что, мол, принося благодарность за оказанную помощь и не без удовольствия вспоминая о ней, мы считаем наш труд достойным образом завершенным и остаемся в ожидании суда специалистов и признательности армянского народа. Да, тупой же малый. Айо, чем хасканом русерен? Асумем, в Рязани едят грибы с глазами. Их едят, а они глядят. Русац лезун чем хасканом? Разанум, утумен, очковож, аканавож. Ականավոր ոչ Ռազանում ուտում են աչքավոր սնկեր, նրանք ուտում են, նրանց ուտում են, իսկ նրանք նայում են սունկերը, նայում են, այո, այո, սունկերը, սունկերը, այդ սունկերը ուտում են, այդ խժռում են այդ սունկերը, իսկ այդ աչքերը նայում են, այդ աչքավոր սունկերը նայում են ռուսացրեզուն չեմ հասկանում Ես ձեզ ճշգրիտ հայերենի թարգմանեցի,
Ռեզանում ուտում են աչքեր ունեցող սունկեր։ Այդ սունկերը ուտում են, իսկ նրանք նայում են։ Կանի նկար ես դրամադրել։ Մի լիքը սայլ։ Ինչ է գրում, ինչ է գրում։ Ты понятия не имеешь, в каких тяжелых условиях он работает. Варя, я... Марьям! Марьям! Марьям, кофе ничего. Ехмай, дук мес миши подгацрек. Кофе ерку бажак унэнк. Ахчика чигидит, эт ерку бажак кани, который они вор болорис миасин кофе. О чем речь, о чем речь? Мербернера дэр Александрополумен. Эмпес вор минчев Берем мы бегнера. Эк, Миша, по ты чапель кому на касте. Вы просто не знаете. Вы просто понятия не имеете, в каких тяжелых условиях он работает. Ну, ради бога, Варя, ну знаем, видим. Работает он в тяжелых условиях. Нет, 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 в более чем тяжелых. Ну ладно, пусть будет более чем тяжелых. Но ради чего? Ради чего? Почему он так старается? То есть как это почему? Тот другой ограбил этого. Согласен. Но суть грабежа мне совершенно непонятна. Да, ну ты понимаешь? Красавица, а? Люблю молодость. Люблю путешествовать с молодежью. Люблю чувствовать себя молодым. Ну, конечно, вовсе не собираюсь жениться на молодой. Ну, слишком молодой женщине. А то мы... Тишина, я с Сирумом ел тасарт на ремешке. Байти харке че бабустана шат ел тасарт ахчикает. Марьями масин асуме вор гегэц кухи е. Айо. Инка хай е. Хин аргутян нерите. Инка анзна жогови нахага. Профессор нел ел асум. Профессор нел шагари масин асуме гегэц кухи е. Саша. Тот другой ограбил этого. Варя, бог ты мой, ну ладно, ну ограбил, ну и что? Но он ограбил человека, который работает в очень и очень тяжелых условиях. Но что именно делает этот человек в очень и очень тяжелых условиях? Я не знаю, ты архитектор, тебе и знать. Представь себе, я тоже не знаю. Я тоже не знаю. Ты не хочешь знать. Ты не хочешь знать, чтобы крепче сидеть на своих рублях. Вот это точно. Вот это точно. Да, я не желаю тратить свои рубли на женщин для какого-то... дряхлого старца, для не твоего знаете. Церковного зодчества. Прошу прощения, но говорите по-армянски. Простите. Михосков, чертарапет. Михосков, эспес, ко-профессориц. Господи, ну как мне втолковать такому идиоту? Ես մածուն ես բերել։ Վայ, նոր շոր ես հագել։ Հագել եմ, շող էր։ Պատնասում էր կովաց համակում է, մածուն դրա համար եմ կիչ-կիչ ուղարկում։ Գիշերները մի գրիր, վանկերի գլուխով է, աչքերը տապսոս են, գիշերները մի գրիր։ Դու ես ասում, թե տատն էր ասում։ Տատը, ասում էր գիշերները լուսըդ երևում է, վանկերի գլուխն էլ հող է։ Տատն ասում էր ամանը ետ կբերես, չմ օրենաս։ Իսկ պապն են չեր ասում։ Պապը ոչ ինչ չեր ասում, հա? Ասում էր, պապնասում ես թութունս հազգում, պրծնելու չվախենաս, ինչքան կարում ես ծխիր, հատնելու չվախենաս, մեկ էլ չմորենաս, հարսրպիս մեզ համար հանձելու մի լավ տեղ վերցրու, մինչև հայրիկը մշակությունից կա, հայրիկը մշակության է գնաց։ Այսօր աճուրդ է լինելու, աճուրդ ինչ է։ Լավ, ես խոտ հարկի տեղ կվերցնեմ, մինչև հայրիկը մշակությունից կա։ Նոր շոր ես հագել։ Հագել եմ։ Իրենք են բերել, չէ իրենց հետ։ Ահա, մենք բերել ենք, որպեսի հագցնենք, զրուցենք, հետո հանելու ենք յուր հագից և տանենք։ Ահա, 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 ահա,
Աղեմ, կե դեն մարդուն խայտարակ արիր։ Ինչ ես եկել հարց, ինչ էին ասում։ Խոսում էին հարցր, բայց ես չէի լսում։ Սուրջ ուզեցին, բաժակների համար շատ ամոթ էր։ Բոլորը քո պատճառով, մի քանի բաժակ ինչ է որ չէ։ Շաքարներ ընդեղ վերջացավ։ Անհարմար չլինի հարց, եթե ներս գնամ։ Ճարտարապետը չխայտանում էր։ Ինչ էր ասում։ Չգիտեմ հարցր, բայց նոր շոր էր հագել, բայց նեղություն էր տալիս։ Նեղվում ու բարկանում էր։ Նեղվում ու բարկանում էր։ Հինալ դիրակնոցս հիմա ուր գործրի։ Էդի չի սանում, թուր ես մաքրում, ամբող ժամանակ մաքրում ես, ճարտարապետ ես դառնալու թութուն ծխես, ամբող ժամանակ մաքրում ես, մաքրում ես, մաքրում ես, մաքրում ես, մաքրում ես, Աթյուր, մարդիկ ապրում են, տեղից տեղ են գնում, նայում են, տեսնում են, ուտում են, խմում են, հագնվում են, նստել ես ու չըխ, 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 կոնսերվի ամանով ջուր ես խմում ու գոհ ես ասում ես ապրիս, կոնսերվի ամանով հյուրերի սուրջ տանք ասես դուր ինչ կար, որ ծակ չի։ Խեղտվում եմ, ոտ չկա, խեղտվում եմ, դու ես խեղտվում։ Աշխատում են, մի խանգար, շով։ Աշխատում ես, աշխատում ես, ուրի աշխատած։ Շով էր, շովը ջան, գիտես կեզ համար ինչ եմ կտել։ Որ իմանաս ինչ եմ կտել, շատ կուրախանաս։ Նա էր էստեղ, այստեղ, տար եմ կտել, Ա, Բ, Մ։ Երեխայի տուրթող ուտի, ճարտարապետի տուրթող հակնի, տար եկտել։ Երեխան սոված չի, ճարտարապետն էլ հակուստի համար այդպես չի ներվում։ Այն չէ համար է ներվում։ Այ շող էր, հա, ես չխճխկացնում եմ, աշխարը մեծ է, մարդիկ հակնվում են, Թիֆլիսը սիրուն քաղաք է, այդ բոլորը գիտես։ Այդ բոլորը ես էլ գիտեմ, այդ բոլորը իմանալու համար ոչ գլուխ է հարկավոր, ոչ էլ սիրտ։ Անասուն է դնչի տակի խոտը թողեց, գնաց արտը, արտը ավելի համով է, քան խոտը։ Թիֆլիսը շող էր, Թիֆլիսը թիֆլիսեցիներինն է, մեր երկիրն էլ ես է։ Իսկ ինչ է, որ չես հասկացել, ասելով է չես հասկացել, ուրեմն իմ գործը մարդու հետ չի։ Դու հետ է, որ երկորով հարևանին փոխ են տաց։ Ոսկը քո մասին է, շող էր, դու շող էրն ես, ես մեծ, ես լի աշխարում։ Ես մի երեխա ունեմ ու մի շող էր։ Այս սրբին կասեմ։ Ասա, այս սրբին էլ ասա, մոսկվացիներին էլ ասա, ժողովրդին էլ հավատիր գլխիդ ասա, բայց ամենակարևորը քեզ ասա, շող էր, քեզ ասա։ Ինչ ես լասում իմ հարց, ինչ եղել։ Այսուր, այդ ոչինչ, այդ թեչ, նայր, նայր տես, ինչ եմ կտել։ Են անտերակնոսը սկործրել եմ։ Չես նկատում, հա, տարր եմ կտել, այսուր, նայր,
Այո։ Բ։ Ա։ Ահա։ Մ։ Տղամարդիկ տար են գտել։ Գնամ ճարտարապետին ասեմ։ Հայր Սուրբը գլուխն ազատեց։ Ուր ես է տնաշեմ, կարոտեցի։ Բագրատունյաց վագրը թաթը բարձրացրել է։ Բարձրացրել է թաթը, թաթի տակ գունդ։ Այո, թաթի տակ գունդ։ Երկրի գունդ։ Երկրի։ Չեմ երկրի, ուղղակի գունդ, շարժում, խա, գեղեցկություն։ Այո, իհարկե, իհարկե, շարժում, իհարկե, այնպես սովորական գունդ, այո, իհարկե, ուրեմն, երկրագուն չի։ Իսկ դուք ինչ եք մտածել, որ դա երկրի գունդ է, հա՞։ Դե ինքն իրեն մտածվում է, թե մենք էլ որ երկրագունդ է։ Մտածում էինք, որ երկրագունդ է։ Ստել են, ահա, թոնրի հատակին և մեծ-մեծ բաներ են մտածում, երահարկ զվարթնոց, Բագրատունյաց երկրագունդ, եվրոպական ճարտարապետության հայկական սկզբունք, Վասիլ Պոլեոլոգը հայ է։ Մի խոսքով, ճարտարապետ, քո պրոֆեսորից վարձատրության ոչ մի սպասելիք մի ունեցիր։ Իր գործը քեզ հետ նա ավարտել է մի շնորհակալությամբ և 50 կրոն փողով։ 50 կրոնը, ինչպես ես բացատրեմ, 50 կրոնը դա այն գումարն է, որ նա անգամ չի կարելի հանձնել փոստին, թե տարեք այստեղից այնտեղ, անհրաժեշտ է։ 50 կրոնը ընդամենը մի տուփ լավ ծխախոտ է։ Քո պրոֆեսորը քեզ կողոպտել է, ճարտարապետ։ Շատ ցավալի է, իհարկե, բայց ես չեմ կարողանում քեզ ցավակցել, որովհետև չեմ հասկանում, ինչ է կողոպտել և ինչու է կողոպտել։ Նամակում ի՞նչ է գրված։ Նամակում գրված է, որ Վարա, խնդրում եմ քեզ ասես, թե նամակում ի՞նչ է գրված։ Պրոֆեսորը շնորհակալություն է հայտնում և սպասում է ձեր և ողջ հայ ժողովրդի երախտագիտությանը։ Վարա, մի խափիր, Սաշա, մի խափիր, ճարտարապետ, նամակում գրված է, որ դու աղքատ ես, նամակում գրված է, որ դու տգետ ես, նամակում գրված է, որ դու կրթություն չունես և գիրք տպելու հնարավորություն չունես։ Ճիշտ չէ, ճարտարապետ, դու գիտնական ես, դու ուխտավոր ես, դու քո հավասարը չունես։ Բայց ճարտարապետ, ինչի ուխտավոր ես, ինչի գիտնական ես, չեմ հասկանում և չեմ կարողանում ցավակցել կողոպտվածիդ։ Արեստ, այս է տապան արգության, հասկացար, այս է տապան կոյի։ Այո, արգությանների վեց տապանակար կա այստեղ, իսկ դրսի խաչքարը արգության աղջիկներից մեկի վրա է։ Դա, ռուսաց լեզուն չեմ հասկանում։ Ճարտարապետ, ես դեռ Պետերբուրգում եմ քվեարկել Ֆոտոշակի օգտին, բայց խնդրում եմ, հիմա ինձ մի բան բացատրես, հիմա ինձ հասկացնես, ճարտարապետ, թե 20 տարի ինչ ես անում այս ավերակների մեջ, ախրավերակն ավերակ է, նոր շենքերի մասին պետք է մտածել, ետ ենք նայու դեմներիս փոսը չենք տեսնում, ետ ենք նայու ոտներիս առաջը չենք տեսնում։
հողը ինձ շատ է պետք, շատ շատ է պետք, և շնորհակալություն այդպես ողորմածաբար վստահելու համար, բայց ես չեմ վերցնի ձեր թոշակը, որովհետև չեմ կարող բացատրել ձեզ, թե ինչու եմ ավերակների մեջ վայում արդեն 20 տարի։ Այս գործի իմաստը ես չեմ հասկանում, այս գործից ես զզվում եմ, այս գործը ես ատում եմ, այս գործը ոչ թե իմ կյանքը փչացրել է, ոչ, չի փչացրել, իմ կյանքը իմ միջից դուրս է մղել, ինքը ծանրացել է իմ մեջ ու խափում է ինձ, թե ինքն է իմ կյանքը, բայց փողը ինձ շատ է պետք, որպեսզի ես այս գործը տեղ հասցնեմ, գործը տեղ հասցնեմ, իսկ թե որտեղ, ներողություն, պարոն Բադրյան, այո, բայց դու քո պայմանը չես փոխի, ասա երկիր, ասա ծուղրու ու կանչիր, ասա մինչև 300-ը մի շնչում հաշվիր, ասա 30 ռոպեան ընդհատ 1000 կհազամ, բայց չեմ կարող բացատրել ձեզ այս գործի իմաստը, որովհետև այս գործը ես չեմ անում, գործը ինքը անում է ինձ, ոչ, ոչ ճարտարապետ, ծուղրովը կանչելու համար քեզ ով փող կտա, ոչ ոչ չի տա, так уверен в собственной правоте, что хочешь его тут выставить шутом. А ты кем вообще намереваешься быть? Попом или архитектором? Слушай, этому народу нельзя терять ничего из того, что он создал. Вот о чем я говорю. Послушайте, это все-таки неприлично. Говорит Пармяц. Баграту не нери. Вагра. Вуркады Машвель, так и банчимы на цель. Параэль газаны, байц вахир меч анпайман муни. Вруде в антары маси нир гидутюна терия. Иск Лусана, ай, пантера. Бацарцы капец анвахи. Вруде в антары маси амен инч гиде. Вочинч драмар таком че? Мои все здесь. Боже, Боже! Барон Терсарксянц, Европаюм ванкер дер каруцум эм. Бать инчпес эн каруцум? Зезем харцанум инчпес эн каруцум? Айсторван ютеров? Եվ այսօրվա ոչերով, որև է բան, դա ձեզ հուշում է, թե ոչ։ Թքել եմ ես կո այդ Եվրոպայի վրա։ Չի կարելի դեպի վեր թքել, սիրելիս, կեզ լավ հայտնի, թե ինչ է լինում, և դեպի վերև են թքում։ Ախ, ես այնպես կուզենայի ունենալ իմ առանձին, անկախ, բոլորից անջատ, ինքն իր համար, ինքն իր մեջ հայրենիքը, ջարդարարների քոյթ Եվրոպայից հեռու, ջարդարարների քոյթ Եվրոպային անդրյակին փոքրիկ, փոքրիկ, փոքրիկ հայրենիքը. Բրիների Ասիայից, ահա, Եվրոպան են բրի համար. Լսիր, լսիր, պարոն Բահատրյան, ժողովրդին, ժողովուրդ է պահում ժողովրդային իր հիշողություն։ Այս ճարտարապետությունը այս ժողովրդի հիանալի հիշողությունն է իր մասին։ Այս ճարտարապետությունը, այս ժողովուրդը պիտի նայի ու ասի. Ես ես եմ, ես հայ եմ։ Այս ճարտարապետությունը պիտի պահպանվի, որպեսզի այս ժողովուրդը միշտ ասի. Ես հայ եմ, հայ եմ, հայ, մեկ ուրիշը չէ,
անգլիացի չեմ, ֆրանսացի չեմ, գերմանացի չեմ, հայ եմ, հայ, հայ, բայց չէ, չէ, սա ես համար կարևոր չի, կարևոր չի, որովհետև դուք ես մեծ, մեծ նավ ես համարում, և քո կարծիքով, մեծ ծով ես գտել քեզ համար, չէ, այս լճակը քեզ նեղ է գալիս, հարկավոր չէ քեզ այս լճակը, ավելի ճիշտ կլինի, եթե ասես ճահիճը, լսիր, դուք քո ուրիշ երկրներից հիշողություններ մի պատմիր ինձ, իսկ դու քո հայի քթից բացի ուրիշ ոչինչ չես տեսնում, տեսնում եմ իր տուն ու ծնողներին այհոյելով փախչողից թիկունքը, շատ բարի, չեմ փախչում, ետ եմ դառնում, ետ եմ դառնում և բերանս փակում եմ, ահա ես բերանս փակ գործող ճարտարապետս քեզ էլեկտրաղաց եմ տալիս, իմ էլևատորի համար ուր է ազգային քոհացը, իմ ազգային մի բուրհացի համար դու նախ եւ առաջ մի ջաղաց կապիր, փոքրիկ ջաղաց, զուլարանների և էլևատորների 20-րդ դար ես մտել, ողորմելի, ես հայում մանչս 20-րդ դար չեմ ասել, ես 11-րդ դարի ձորում մնացել, ուսողալով մագլցում է, ինչ 20-րդ դար, այդ դեպքում ավելի լավ է ետ դարձիր, իսկ դու քո 20-րդ դարի ղեկավար բարձունքից ղեկավար ցուցումներ դու, չես թե ինչպես ետ դառնամ, չես ուզում դալ, չեմ Սուվորով զորավարը պնտրում է տշնամու հետքերը, կոնախորդը, կոնախորդը պարսիկից, արաբից, թուրքից, դիվից, իր արյունը պրկել բերել տվել է քեզ, քեզ համար է պրկել, քո արյան կճուճը ճանապարհին չի կոտրել, մի վայրկյանում ոչինչը կծծեր քո մի պուտ արյունը, հիմա ոչինչ կլինի, ոչինչ, բայց կաս, կաս, ապրում ես, հիանալի ես ապրում, ճարտարապետ ես, մեջդ արյունն է եռում, ինչ է կարծում ես եռում է քո արյունը, հա, դու մոռացել ես այն խեղճին, որ թուրքի, արաբի, պարսիկի արանքներով քեզ բերում էր, բերում էր, բերում էր, բերում էր, բերում էր, մոռացել ես, մերսի միսիա, մերսի միսի, մերսի միսի, իսկ ուր է, ուր է քո շնորհակալություն, ուր է, բոլորս երբևէ որևէ նեղվածքում եղել ենք, թիթեռը բոժոժի մեջ, քուռակ իր ձիու փորում մենք մեր ազգային նեղվածքում, բայց հետո տեղներս նեղ է գալիս, տեղներս, հասկացիր, տեղներս նեղ է գալիս, թիթեռին հովիտը, քուռակին տարածությունն ու ազգիս մեզ ամբողջ աշխարհը, հետո, շատ հետո, դագաղը զավակների դուրսը կտաս, թե ինձ տարեք ու հայրենիքի մի արշին հողին արժանացրեք, դագաղը հայրենիքի դռնից ետ է գնալու, զգուշացնում է, էլի այդ հանգուցյալ տերտերականություն, էլի այդ ողորմածիկ տերտեր, գերին էլ իր հպարտությունն ունի, ուր է, ուր քո գերու հպարտությունը, նկարել եք մեծ Հայաստանի պատկեր, առանց սահմանների,
պատմության մեջ, պատմության համար իհարկե։ Հասկանալի է։ Սաման կաջած զենք յուրյանց։ Նկարել ենք, եղբայր, նկարվել են, նկարել ենք, նկարել ենք, հին շինությունների տեղերը նշել ենք, դուրս է եկել մեծ Հայաստանի պատկեր, նկարվել է, նկարվել է, մենք էլ նկարել ենք։ Ի՞նչ գործ ունես հատ Ռոմի հետ գնում քրիստոսը։ Մերելի դեմ բակ կրվել։ Բայց գիտես որ մերելի դեմ չեն կրվի։ Դու դեմ ես այդպես դիվոտը լաշուխսուս է։ Տիգրանի։ Մեր Տիգրանի։ Տիգրան թակավորի։ Օ՜, այդ երբ է եղել։ Այ տրաշե։ Եկ, այսօր, եկու։ Կողքից կանգնա։ Բավոր ես քույր եմ, բավոր դու աղքատ ես, բավոր ես աշուղ եմ ու գուսանչ եմ, ես դու մեղքն է, կողքիս կանգնած է, մեջը սան է նստած է, թող է անտերել ժողովրդին, կնարոս նարավու պախ, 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 կշելերի ձին, իրանից, թուրան, թուրանից, հավաշ, քշելերի ձին, ազատ ճամփեքով, անմարդ ճամփեքով, սարսափով, չգիտեմ ինչով, քշելերի ձին, ահով ու մահով, լցված ճամփեքով, քշելերի ձին, քշելերի ձին, ով է քշել, ով է քշել, Սելջուկի Արփ Ասլանը, դիավոր զորքը ետևից դղրդալով, ինչպես որ ճամփին կանգնած քույր լինես ու կողքովը սարսափած դղրդալով նախիր անցնի, իր դիավոր զորքը ետևից գցած դղրդալով քշելերի ձին, լեռը դաշտ սարքել ու դաշտը լեռ, քշելերի ձին, իրանից թուրան, թուրանից հավաշ, քշելերի ձին, ու մարդ չել տեսել, ոչ մի կրծքի մեջ առնականության կայքար չել տեսել, առնականությունը տղամարդությունն է, ժողով, այսինքն կանգնես ու ասես, ես ու ոչ թե դու, ոչ մի կրծքի մեջ տղամարդության պողպատ չել տեսել, բոլորը փափուկ, բոլորը կախված քամակներ էին, տղամարդը նա է, մենք ինչ տղամարդ է, ով է տղամարդը, Սելջուկի Արփ Ասլան զորավարն ասացի, խփեց ու ետ ընկավ, մեկ էլ խփեց ու ետ ընկավ, տեսավ իր դեմ հայոց անին է կանգնած, իրար դեմ աչք աչքի կանգնեցին, հետո տղամարդը նա էր, մենք ինչ տղամարդ է, ես երկրում աչքա աշուխ սուսեր, որ Սելջուկին ես կողում։ Համբերություն ունեցի տես թե ինչ եմ ասում։ Ասում եմ քաջացավ, որովհետև դեմը մեր անին կանգնեց, իրար արժանի երկու վագր իրար դեմ ծարս եղան, հետո տղամարդը նա է, մենք ինչ տղամարդը, սիրտը ճխում էր, որ իր բաբանը մեր պարիս պճարտում էր, որ իրեն ծուրը մեր վահանի վրա փշրվում էր, հետո նրանք էին մարդը, մենք ինչ մարդը էին։ Կապերը մի կարգին կապեր, բերեմ վրա մի կարգին եղանակ գցեր, Հանրանի։ Վարդանի Դավիթը մի խումբ կազմել անցել է սահմանը, ինչ պակաս տղաներ են, այ նրանց մասին երկի ու գովի։ Տղերքը լավ տղերք, ժամանակը չի ժամանակ, հիմա ինչ էր ու, հիմա հա են ասում ու չէ անում, չէ են ասում ու հան, երեսի ծիծաղում են ու վատը են ուզում, բայց որ տղամարդու պես կանգնեին ու ասեին վատը ենք ուզում ու վատը տանեին,
խոսքը գործ ու գործը խոս լիներ, այդ արդեն մարդու ժամանակներ կլինեի։ Այ դու էլ կամած, կամած կգնաս ու կմտնես հիմ պատմության մեջ։ Դու քեզ բան եք խոսում։ Մերեշ գնից խոսեք, մերեշ գնից։ Ես ուզում եմ հասկանալ, ճարտարապետ, ես ուզում եմ հասկանալ, սեփական, ինքնուրույն, քեզանից մի բան ստեղծելու ցանկություն քո մեջ կա թե չկա, անկախ, համարձակ, ոչ թե ուրիշի ճորթ, այլ քո սեփական մարմնի և երևակայության թագավորը լինելու ցանկություն քո մեջ կա թե չկա։ Երևակայեցեք, որ կա։ Ես ու վարդապետը որոշել ենք, որ երբ նորից ծնվեք, արդեն լինելու ենք մեր մարմնի թագավորը և մեր երևակայության կատարածուն։ Թե մենք հակնելու թրջենք։ Հիմա չենք կարող, հիմա չենք կարող, որովհետև սա գործ է, պետք է արվի, չենք կարող հիմա, եթե չեք օգնում, գոնե մի խանգարեք։ Վարդապետ, պարոնին խոստացել եմ, թոշակի դիմաց պարոնի համար մի հատ ծուղրուղ ու կանչել։ Վարդապետ, վախենում եմ հազարս բռնի։ Մի վիրավորվիր, ճարտարապետ։ Ես չեմ վիրավորվում, չէ, չեմ վիրավորվում, արդեն չեմ վիրավորվում, այնքան են վիրավորել, որ կոշտացել եմ, էլ չեմ վիրավորվում։ Վարդապետ, պարոն Բաղադրյան։ Այո։ Հիմա ինչ, կանչենք ծուղրուղով։ Ոչ, ոչ, ճարտարապետ, պետք չէ, ավելի լավ կլինի, ավելի ազնիվ կլինի, եթե քո գործի մեջ քո տեսած իմաստը մեզ բացատրես։ Վանք է, կանգնած է, մոմիչապ բարակ չորսյան վրա 500 տոն ծանրություն կա, կա, 1000 տարի է կա, չի խորտակում, շինարարական բոլոր օրենքների համաձայն մի ռոպե պիտի չմնար ոտի վրա, բայց մնում է, մնում է, մենք էլ ահա, չափում ենք, չափագրում ենք, նկարում ենք, հաշվում ենք, մենք մեզանից ինչ իմաստ պահանջենք, եթե մի երկու սայլ կիր, մի երկու որմնադիր օգնական ունենայի, կիրը պարկով կշալակեի, վարպետներին հետ ես գցած կգնայի, մեկ առ մեկ վերանորոգեի, կկարկատեի, որպեսզի մի 100 տարի էլ մնային ոտի վրա, մենք մեզանից ինչ իմաստ դնենք, իսկ հովավանքի այս չորսյունն էլ չկա, չկա, բայց կախված է, կախված է, ողկույզի պես կախված է, որտեղից, ես ինչ իմանամ, որտեղից, երկնքից։ Բագրատունյաց վագրը, բարձրացրել է թաթը, հոյակապ կազան դուրս եկավ, ճարտարապետ։ Տարկը ծարու կրուպի դուլարանների պատին։ Ոչ, խարանելու եմ հայի քոճակատին, որպեսի ուր էլ խցկվես, դնչիտ մի լավ խփեն ու ասեն, դուրդ ուր է օտարական, գնա ու քո դռանը հաչիր։ Դու արդեն վիրավորում ես։ Դու գիտես, որ դա իմ խոսքերը չեն, վիրավորողը ես չեմ։ Ալեքսանդր, дорогой мой, когда я умру в Петербурге,
привези меня сюда, пожалуйста. Привези сюда мое тело. Вот тут, вот. Вот видишь, вот есть здесь свободное место. Вырой мне здесь могилу и похорони меня здесь, дорогой Александр. Варя, Варя, будь добра, принеси мне что-нибудь под голову. Хас! Хас! Семен Аргутинский устал. Спать. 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 Вот здесь, у деда, хочу слышать топот армянской конницы. Да. Город Камарси, до Петербург чесасны, энд астерен камернес. Հերվացները ուրիշներն են, դժգո, միշտ, ինչ ես ուզում ինձանից, այդ կենի կախալ, ինչ ես ուզում, ինչ ես սատիս վրա ծանրացել. Դժգո, միշտ. Ախր քու տված էդ խեղճ աստծուն ինչ է, որ դու նրանից բան ես խնդրում։ Այդ ինչ իրավունքով ես դու նրանից բան խնդրում։ Այդ ինչ ես պահ տվել նրա մոտ, որ հիմա էլ ետ ես ուզում։ Բախտս, թևերս, իմ բախտը, իմ թևերը իրեն եմ տվել, ետ եմ ուզում, խլացել է, չի լսում, վանքի աղավնի դարնամ, թրչեմ, վերանամ, կորչեմ ձեզանից, քո ճարտարապետից, քո արսրբից, քեզանից։ Դուք ինչ տղամարդ եք, դուք ոնց է կարողանում ես առատ աշխարում աղքատ մնամ, դուք վանքի դրան մուրացիք եք, ճակատագիրը, իմ բախտը, իմ թևերը, Իհարկե ճիշտ ես, ճիշտ իհարկե դու ես,
բայց ես զարմանում եմ, թե դու այդ ինչպես ես կարողանում ճիշտ լինել։ Ճահիճ, այո, ճահիճը, միայն ճահիճը։ Գյումրեցի Ղուկասովը բերեց, նվերեց այս գրամոֆոնը և չհանգստացավ, մինչև լրագրով երախտագիտություն չհայտնեցի։ Մանթաշովի շալվարը տիվլիզեցիք ու արգել են ու սպասում են, որ լրագրով հայտնեմ, թե ահա հակիս շալվար չկար, հիմա կա ձեր ուղարկած շալվարը։ Ճահիճ, այո, ճահիճ, իհարկե ճահիճ, բայց ես զարմանում եմ, թե դու հետ ինչպես ես կարողանում ճահճին ճահիճ ասել։ Դու ինձ բացատրիր, որպեսի ես էլ կարողանամ ճահճին ճահիճ ասել։ Դու ինձ բացատրիր, որպեսի ես էլ կարողանամ քեզ նման հեռու մնալ, արթուն, սթափ, գեղեցիկ լինել, ճիշտ լինել, խելացի լինել, չխելագարվել։ Բայց դե մարդ ես, ասում ես քո արածն ինչ է, մթնում ու լուսանում է, մթնում ու լուսանում է, կարծես անընդհատ նույնն է, ժամացույցին երբ էլ նայում ես, ասես ճիշտ ժամը 12-ն է, բայց դե թղթեր են ավելացել, նկարները շատացել են, մատիտն էլ կարճացել է, ուրեմն ժամանակ է անցել, և մարդս էլ անմահ չի։ Ուրեմն ինչ է իմ արածը, այսքան օր ահա շնչել եմ, երեխան Ախուրյանից ձուկ է բերել, ձուկը ջրում կար, էլ չկա, մեր աղջիկը մեզ համար սուրճ է սարքել, մեր աղջիկը գեղեցկուհի է, նայել եմ, աչքս լիացել, իսկ իմ տվածն ինչ է, ոչինչ, բայց իմ մեջ ահա հորինվել է, թե վաղը, երբ այս ժողովուրդը ամբողջ ու հարուստ լինի և դարձյալ 800 տարի հետո միջոց ունենա քարին քար դնելու, բայց այս հրաշք ավերակներն այլևս չեն լինի, քանի որ շատ են պառավել, այդ ժամանակ ահա մարդիկ իմ թղթերում գուցե մի խորհրդավոր բան գտնեն, մի ճիշտ ու նուրբ հաշիվ, մի գեղեցիկ նախշ, հրաշալի մի կամար, պատի մի շարժ, պետքական որևէ բան գտնեն, ասեն ապրի փրկող, իսկ թե չեն գտնի, ուրեմն չեն գտնի, այսքան կյանքերի մեջ մի կյանք էլ թող ապրված լինի անտեղի։ Կապրենք, Չարտարապետ, ինչիվ ապրել ենք, հետ էլ կապրենք, բանիտ կաց, լոբութը ծաղկել է։
Ачурт! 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 Ինչքան շատ տար ճարտարապետի օգուտն է! Լոբուց, բալից, բանրից, բալից, թութունից, բալից, մածնից, բալից, աչուրտ են դրում, աչուրտ! Փղշտացիներ, թե հավատներ, չնչավատներ, փարիսեցիներ, ինչ եք այդքան լավ, ինչ որ ուզում ենք ընտրել, ինչ եք ձեր երեխեքի բեռնից կտրում տալիս, ճարտարապետությունը ձեր աչարաբուրգին ինչին է պետք, առաջ ճարտարապետի չեք կարող կտրելու դարձել, հը? Կաթուղիկեի շրջակայքը 3 ռուբլի, գինն է չմիածին դե նշանակել, Սուրբ Էգինը Զիվերևից է. Եկել, հացից բանից, կարտոլից բանից, խղճից բանից, քանի որ դուք եք ու մենք ենք, ուրիշտեղ ուրիշ հայ չկա, աճուրտ, փողն է չմիածնին, մոտալ բան իրը մեզ, դուք մեզ լավ պահեք, Զիմեր վերջ ձեր վաղվա օրն է. Հացից բանից, կարտոլից բանից, մածնից բանից, ձեզ համար հատուկ հայացի էստեղի ավետարան եմ գրելու, քանի որ Քրիստոսի ավետարանը ձեր վրա չի ազդում, գրելու եմ, որ դուք ամենալավն եք, գրելու եմ, որ ձեզ թույլ եմ տալիս շնանալ, գողանալ, ուրանալ, իրարից կնիք խլել, քանի որ ձեզ չի ասված, մի շնացեք, մի գողացեք, մի ուրացեք, իրարից կնիք մի խլեք, քանի որ այդ ինչ է ձեր կանացարը, բա դրան խլելու բան են, որ դուք իրարից խլեք, քանի որ դուք չեք ուրանում, չեք գողանում, չեք շնանում, ու այդպես ես գողի ու գելի աշխարում ապրել չի լինի. Գրելու եմ, որ ամբողջ աշխարի աստուտակի ես մեծ երկրում, ես հողին դրվելու է խղճի անդրին, ու խղճի արձանը ունենալու է ձեր կերպարանք։ Մեկ էլ կարտոլից, բալից, խղճից, բալից, խելքից, բալից, մի վախեցեք, մի վախեցեք, մինչև աշուն, պարտք ու պահանջի մեջ իրար բերան կրծելով կապրենք, մի վախեցեք։ Լոբուտը ծաղկել է, գետումը լոքոձուկ կա, գետը սարած չի, մի վախեցեք։ Դուք եք ձմեռվա մեր աստված։ Բայց, ախր, շատ թանկ է այսուր։ Թանկ է, դժվար է, ծանր է, մեռել է, հետ է։ Վերցնում եմ, ուշտապայի կոցանգից 2 պարկ կարտոլ, պարկերը ժամանակին կվերադարձնենք, մի վախեցի։ Միշտաբերդն ու կախված լանջերը, 3 ռուբլի ու 2 փութած, ասո վեց ռուբլի ձեռքիս է։ Հիմա կարուց դարպասն է։ Մերը կարուց դարպասն է։ Միշտաբերդը լանջերով, այս ամսի մեկից, միշտաբերդը լանջերը։ Ճարտարապետը պատիվ է անում մեզ հետ նկարվելու։ Այո, ճարտարապետը պատիվ է անում մեզ հետ նկարվելու։ Հիմա մենք բոլոր հայերից պահանջում ենք նրանց համար անունային մի բան, 1 րոպեի անշարժություն։ А где та красавица? Марьям, что ли? Марьям, она сейчас придет, вы не беспокойтесь. Варенька, Варя, прошу тебя. Нет, ну а где же все-таки та красавица, а?
Ինչու ես լաց լինում հարս։ Ո՞ւմ ես ավուտում։ Ինչ որ կաս դու ես։ Ուրիշտեղ ուրիշ աստված չկա, դու ես։ Հերկաց հարս, հերկաց։ Ենալի որ նիր կողքին կեզ համար տեղ է պարկե, պահեն, վերկաց հարս, վերկաց։ Սիմոն, վերկաց, նկարվում են։ Դու քո ծոմը տրտմերես մի պահիր, մանանեխը հատկի չապ քո չնչին տխրությունից, ոշտի բերներ մի կապիր հասարակության հրապարակներում, զվարթադե, զվարթադե, քանզի լոբուտը ծաղկել է, դե, վերկաց, Սիմոն, հարս, վերկաց։ Իհարկե դժվար է դա հայրի համար, դա համարի անհնար է նրսվար, բայց գործը պահանջում է մեկ րոպեի վնասանդություն։ Նե, նա գետա կրասավից, Осторожно, осторожно, осторожно. Так, чуть-чуть, чуть-чуть еще. Пожалуйста, Николай Васильевич, вот так, возьмите. Թշնամու աստվածների առաջ խեղճ, օտար կրակների մոտ վիզները ծուռ, վախենում ենք մոտենալ, վախենում ենք հեռանալ։ Դու երբ ես ելնելու, հա՞, քո սրտի տրոփը որո տարն է լսելու, քեզով է կարդալու, քո հոգինով է հասկանալու, ում մատներն են քեզ ջերմացնելու, քո զավակներից, ում շունչն է քեզ արթնացնելու, ելնես, լինես, ասենք, տուն ունենք, մայր ունենք,
Սիմոն էս անտերը նորից քանդվեց։ Մի կարգին թութում պատվատիր։